Ողջույն, ես Մարկն եմ։ Այսօր կխոսենք Հովհաննես Թումանյանի մասին։ Հովհաննես Թումանյանը ծնվել է 1869 թվականին Լոռվա Դսեղ գյուղում։ Նա մեծ բանաստեղծ է, հեքիաթագիր։ Հովհաննես Թումանյանը մանուկների սիրելի հեքիաթագիրն է։ «Անուշ և Ալմաստ» օպերաները հիմնված են Թումանյանի ստեղծագործությունների վրա։ Հովհաննես Թումանյանը մահացել է 1923 թվականին։ Այս օրերին ամբողջ Հայաստանը նշում էր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը։ Մեր դպրոցը ևս նշում էր։ Ամբողջ դպրոցում ընդհանուր պարապմունքի ժամանակ արտասանում էինք Հովհաննես Թումանյանի ստեղծագործություններից։ Այս օրերին մեզ հյուր էր եկել շրջիկ գրադարանը։ Մեզ բաժանեցին Հովհաննես Թումանյանի գրքերից։ Ամեն մեկս մի հեքիաթ կարդացինք։ Մեր դասվարի հետ գնացինք Հովհաննես Թումանյանի տուն-թանգարան։ Այնտեղ շատ գրքեր տեսանք և դիտեցինք Հովհաննես Թումանյանի հեքիաթների հիման վրա թատրոն։ Տանը նույն Թումանյանի հեքիաթներից էի կարդում, քույրս ոտանավորներ էր արտասանում։ Հովհաննես Թումանյանն իմ ամենասիրելի հեքիաթագիրն է։